աղջիկներս, բարի երեկո ձեզ։ Վերջապես, սիրուններս, ես դա արեցի եւ այսօր, հենց այս պահին, բոլոր քախանը կարտոֆիլի մեջ վերջացրեցի։ Ահա, վաղը արդեն, եթե լավ արև լինի, ժուկի դեմ դեղը կսրսկեմ ու նոր արդեն կսկսեմ բուգը հավաքել։ Վերջը տեսնում եք այնտեղը եւ այնտեղ ամբողջ կարտոֆիլի մարգերը վերջապես մաքրվեց, այն որ վերջապես ազատագրվեցին։ Հենց այս պահին ասեցի պետքա պարտադիր միանամ ձեզ, գիտեմ որ դուք էլ իմ հետ անհամբեր սպասում եք այս ամեն ինչի վերջին մաքրությանը։ Ահա, այս վերջն է։ Վերջապես մաքրվեց, աչքերիս չեմ հավատում, երեխեք, անհնարինը դարավ հնարավոր։ Այստեղ էլ արդեն լոբիների մարգերն եմ մաքրելով գալի, եկել եմ հասել այստեղ։ Չգիտեմ ինչի, այս մի մարգը փետի լոբի է, սարի են ասում, սարու լոբի են ասում, ինչ են ասում։ Բայց դե դա հիմա կարևոր չի, կարևորը կարտոֆիլներ են, որ վերջապես վերջ։ Մնում ա դեղը սրսկեմ ու բուգը հավաքեմ։ Մինչև ամսի, չէ, օր չասեմ, չգիտեմ, այս եղանակները նենց ա, որ եթե այս անձրևները չլիներ, արդեն վերջացրած կլինեի շատ շուտ, բուգը հավաքած կլինեի, կարտոֆիլը արդեն ծաղկում էլ ա, նայեք, ծաղիկներն երևում ա, կարմիր կարտոֆիլները արդեն ծաղկում ա։ Ահա, հիմա մնում Աստված կանչեմ անձրև չգա, առավոտը լավ արև լինի, որպեսզի ժուկի դեմ դեղերը սրսկեմ, հələ նայեք, ու արդեն ոնց որ էս չորս մարգն ա սիրունացել, նույնն էլ մնացած մարգերը սիրունանան։ Այ հիմա կարամ արդեն հանգիստ խղճով գնամ կարկանդակներս պատրաստեմ։ Եկա խոզերին կերակրեցի, ասեց մինչև այդքան հատվածներ չմաքրեմ, տուն չեմ գնալու։ Բայց դե գնդերը արդեն ինձ են սպասում, լավ հիմա նստել են։ Գնացի կարկանդակները պատրաստեմ աղջիկներս, վլոգը մոնտաժ եմ տեղադրեմ։ Այսօր փոքր ալիքի հերթն ա, որ միտեղ խոտ եմ տենում, չեմ կարում չպոկեմ։ Հələ ոնց են սիրուն-սիրուն բացվել։ Ահա, գնացինք, անցանք գործի։ Կարող եք ինձ շնորհավորել։ Ընդունում եմ ձեր շնորհավորանքները, որ ասեք Աննա ջան, վերջապես վերջացրեցիր կարտոֆիլից։ Հոգիս ազատվեց, մնում ա բուգը տամ ու վերջ։ Ահա, էս է մեր դրախտը։